Հարգելի դիտողներ, միջ տեսանյութին անցնելը խնդրում եք սեղմեք like և բաժանորդագրվեք մեր ալիքին։ Ընտանիք Մարիամ Ալեքսանյանը հրապարակել է ընտանիքի լուսանկարը։ Դերասանուհի Մարիամ Ալեքսանյանը Instagram-յան իր էջի սթորի բաժնում հրապարակել է պատին փակցված ընտանեկան մի շարք լուսանկարներ կից գրելով «Ընտանիք»։ Նշենք, որ Մարիամի հայրը Գևորգ Ալեքսանյանը մահացել է ապրիլի 4-ին։ Թերթյան Life-ի տեղեկություններով մահվան պատճառը կատվածն էր։ Հիշեցնենք նաև, որ չնայած սրան դերասանուհի շարունակել էր իր նկարահանումները երկու քույր հեռուստասերիալում։